Ալիևը նախ թողացի, թե իր ապու պապը որտեղի բնակիչ է։ Հաստատ այս հարցին չի կարող պատասխանել, որովհետև Արմեն Խաչատրյանի ջախջախիչ պատասխանը Ալիևի զանգեզուրի շուրջ նկարտումներին։ Մեդիաբլոգ.am-ը գրում է. Իլհամ Ալիևի բացարձակ ցինիզմը ու պորոտախոսությունը զանգեզուրը ադրբեջանական տարածք համարելու Երևան հասնելու վերաբերյալ կապում եմ նրա հոգեվիճակի հետ։ Այս մասին լրագրողների հետ զրույցի ժամանակ նշեց ԱԺ-ի «Իմ քայլը» խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանը։ Ես հարցով կպատասխանեմ Իլհամ Ալիևի տված խորտանքին։ Նա թողասի, թե իր պապն ու ապու պապը որ երկրի քաղաքացիներ են եղել։ Հաստատ այս հարցին ինքը չի կարող պատասխանել, քանզի իր ղեկավարած պետությունն այդքան պատմություն չունի, որ անունը դնեին Ադրբեջան, ասաց Արմեն Խաչատրյանը։ Շարունակում է պնդել, որ Սյունիքը անվտանգ է։ Այս հարցինի պատասխան Արմեն Խաչատրյանը նշեց. Սյունիքում լինում եմ ամեն շաբաթ, չգիտեմ այդ որ լրատվամիջոցն է ասել, որ գիշերով եմ գնում, այո, եթե աշխատանքի ավարտից հետո եմ գնում, ուրեմն գիշերով եմ հասնում։ Ինչ վերաբերում է Սյունիքի անվտանգությանը, ապա կարող եք առավել գիտական մոտեցում ցուցաբերել, այլ ոչ թե միջանցքներում և այստեղ այնտեղ մարդիկ գտնել, որ խիստ շահագրգռված են խոսել, այլև անձամբ գնալ Սյունիք և մոնիտորինգ անել, այնտեղ անվտանգ է թե ոչ։ Սյունիքի մարզում խնդիրները շատ են, այն դարձել է անմիջական սահման, այդ սահմանի հետ կապված հսկայական աշխատանք կանելու։ Բնականաբար այդ աշխատանքները հեռու են վերջնական լինելուց, քանի որ շատ աշխատանքներ կան անելու։ Տեսահսկման համակարգերի տեղադրում, փշալարեր, հենակետերի ավելացում և այլն։ Պատերազմից հետո խոսել, որ ամեն բան շատ լավ է և անվտանգ է, միանշանակ ճիշտ չի լինի։ Դիտարկումը, որ Սյունիքի մարզում ադրբեջանցի զինվորները բնակիչների մեքենաների վրա են քարեր նետում, կովեր են գողանում, Արմեն Խաչատրյանը նշեց, որ կովերի փաստով ուսումնասիրություններ են արվում, ուստի որ այդպիսի դեպքեր էլ չլինեն, այնտեղ շատ մեծ աշխատանք կա կատարելու։